Արձեշանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանը ընդունել է Նորվեգիայի թագավորության նորանշանակ դեսպան Հելեն Սենտ Անդրեսենին։ Կողմերը քննարկել են հայ-նորվեգական հարաբերությունների զարգացմանն առնչվող մի շարք հարցեր։ Երկուստեք կարևորվել է միջխորհրդարանական համագործակցությունն ակտիվացնելուն ուղղված ծրագրերի իրականացումը։ Հանդրադարձ եղել նաև տարածաշրջանային անվտանգությանն ու կայունությանը, այս համատեքստում ընդգծելով ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության դերը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համապարփակ կարգավորման գործընթացը։ Ալեն Սիմոնյանը շեշտել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց հայրենադարձման առաջնահերթությունը։ Ազգային ժողովի ֆինանսավարկային ու բյուջետային և պաշտպանության ու անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովներն այսօր համատեղ նիստում քննարկում են արտակարգ իրավիճակների նախարարության, ոստիկանության ու ազգային անվտանգության ծառայության 2022 թվականի համար նախատեսված ֆինանսական հատկացումներն ու բյուջետային ծրագրերը։ Դրանք ներկայացրել են ֆինանսների նախարարն ու ոլորտային պատասխանատուները, ինչից հետո հարցեր են ուղղել զեկուցողներին։ Արտակարգ իրավիճակների նախարարին հարցեր են ուղղվել նաև շինությունների սեյսմիկ վիճակի համալիր ուսումնասիրման մասին, իսկ փող ոստիկանապետին վարորդների տուգանքների բալային համակարգի և նոր կենսաչափական անձնագրերի ներդրման վերաբերյալ։ Ունենք պետական հստակ ծրագիր ամբողջ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում անելու անձնագրավորում, մոնիտորինգ, որպեսզի հասկանանք ինչ իրավիճակ ունենք։ Ազաքրյան, ձեզ ասեմ, որ սպիտակի երկրաշարժից հետո այդ խնդիրը միշտ գոյություն ունի և ինչ որ չափաբաժիններով արվում, բայց դա իհարկե ամբողջական ծրագրի տեսք դեռ չի ստացել։ Ծրագրային դեռևս այդ ձև մեծ աշխատանք կատարելու, այսօր իհարկե մենք այդքան հնարավորություն և ուժ միջոց չունենք, որպեսզի կարողանանք ամբողջ ծավալով Հայաստանի Հանրապետությունը միաժամանակ կատարենք, սակայն փուլ առ փուլ այդ աշխատանքները մեր կողմից կատարում են։ Պատերազմական գործողություններից հետո մեր մեծ թվով բնակավայրում Հայաստանի Հանրապետության բնականաբար մի շարք բնակավայրեր ստացանաստեղության սահմանամերձի կարգավիճակ, Սյունիքից մինչև Գեղարքունիք։ Հարցս հետևյալն է, արդյոք այս տարվա վրա նախատեսված գումարներ կան սահմանամերձ բնակավայրերում ապաստայաների կառուցման կամ եղած պայմաններում հիմնանորոգման մասով։ Ես ուղղակի հարցի պատասխանը հիմա չբարձրացնեմ, որտեղ այդտեղ միջգերատեսչական հանձնաժողովի աշխատանքի արդյունքում նախատեսված լուրջ ծրագրեր կան, եթե հնարավորություն կա, ես առանց կամերաների ձեր հարցին կպատասխանեմ, խնդիր չեմ տեսնում։ Մենք բալային համակարգ մտցրեցինք և շատ ոգևորված էինք այդ համակարգի ներդրումով։ Հիմա դուք կարող եք գնահատեք այդ համակարգը մեզ ինչ արդյունք ապահովեց։ Սկզբի շրջանում ոնց որ թե լավ էր, բայց ոնց որ թե մեր չար վարորդները գտան ձևը բալերը դեսից դենից հավաքագրելու, իրենց ամուսինների հաշվին, ընկերների հաշվին, մենք դրա դեմ ոնց դիարնենք։ Այս պայդրությամբ բալային համակարգը գործում է բացառապես տեխնիկական միջոցներով արձանագրված խախտումների դեպքում, իսկ ինչպես գիտենք, տեխնիկական միջոցներով հիմնականում հագեցված է մայրաքաղաք Երևանը, և երբ ըստ այդ ուշադրություն ենք դարձնում վերլուծություններին, Երևան քաղաքում ՉՏՊ-ների արդյունքով զոհերի թիվը շատ ավելի քիչ է, քան մարզերում։ Հետևաբար կարծում եմ, այդուհանդերձ բալային համակարգն իր արդյունավետությունը տվել է։ Ուզում եմ առիթ օգտագործեմ, որ ձեզ էլ հնարավորություն տամ անդրադառնաք մի թեմայի, որը ժամանակ առաջ մեծ աղմուկ բարձրացրեց, խոսքը անձնագրերի վավերականության ժամկետի փոփոխությունն է, ու մեր համակարգացիներից շատերի մոտ մի գուցե նաև ինֆորմացիայի, ամբողջական ինֆորմացիայի բացակայության պատճառով որոշակի մտահոգություններ առաջացան, ու նաև պատճառներից մեկ այն էր, որ հիմնավորումները, որ ներկայացված էին, հստակ չէին հղում էր արվում ուղղակի նախարարական կոմիտեի հանձնարարականի կատարելուն։ Ես խնդրում եմ, ներկայացրեք ինչ է արվելու, ինչ նպատակով, ում վրա է տարածվելու և ինչ այլ ընտրանքային տարբերակներ կան։ Ներկայումս ակտիվ քայլեր են ձեռնարկվում, որպեսզի կարողանանք 2022 թվականի ավարտին կամ 2023 թվականի սկզբին ներդնել կենսաչապական տվյալներ պարունակող լիովին նոր համակարգ, ինչը հնարավորություն կընձեռի մեզ անցում կատարել կենսաչապական տվյալներ պարունակող անձնագրերի տրամադրմանը։ Մենք փորձ ենք անելու մեր հանրությանը տրամադրել բացառապես կենսաչապական տվյալներ պարունակող անձնագրեր, այսինքն հին 821 նմուշի անձնագրերը պետք է հետս հետ է դուրս գան շրջանառությունից։
Եվ եթե մենք պատկերացրեք 2022 թվականին դեռևս տրամադրենք 10 տարի վավերականության ժամկետով 5 նմուշի անձնագիր, մենք ստիպված ենք նելու մինչև 2032 թվականը առնվազն կիրառել եւ հանրապետությունում շրջանառել 5 նմուշի անձնագրերը։ Այս փոփոխության նպատակը բացառապես այդ հանգամանքով է պայմանավորված։ Նաև մեկ այլ հանգամանքի ցանկանայի անդրադառնալ, բազմիցս շրջանառվում էր նաև այն թեզը, թե այս կերպ մենք խախտում ենք որոշակի միջազգային պայմանագրեր։ Պետք է փաստեն, որ ոչ, չենք խախտում։ Ինչու? Որովհետև ունենք այլ ընտրանք։ Այսօր ևս շարունակում են տրամադրվել կենսաչափական անձնագրերը 10 տարի վավերականության ժամկետով։ Խոսքը այդ անձնագրերին չի վերաբերելու, այն վերաբերելի է լինելու բացառապես 5 նմուշի 821 որոշմամբ սահմանված անձնագրերին։ Գյումրիի նորընտիր ավականին այսօր Անդրանիկ Նիսն է գումարել եւ ընտրել քաղաքապետ 24 կողմ 8 դեմ ձայներով քաղաքապետ է ընտրվել Բալասանյան Դաշինք սոցիալական կուսակցության ավականիների ցուցակը գլխավորող Վարդգե Սամսոնյանը։ Զարթոնք ապրելու երկիր եւ հանրապետական կուսակցությունները դեմ են քվյարկել։ Հիշեցնենք, որ 2 օր առաջ Գյումրիի թիմ ընտրություններում առավելագույն ձայներ ստացած 2 կուսակցությունները Բալասանյան Դաշինքը եւ քաղաքացիական պայմանագիրը համագործակցության հուշագիր են ստորագրել, ըստ որի պայմանավորվել էին, որ Գյումրիի քաղաքապետ առաջադրվելու է Բալասանյան Շինքը, իսկ փող քաղաքապետներ քաղաքացիական պայմանագիրը։ Պայմանավորվածության համաձայն քաղաքացիական պայմանագրի անդամները կողմ են քվյարկել թեկնածուին։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից հայտնում են, որ Լոռու մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի որոշմամբ կալանավորվել է Ստեփանավան համայնքի նախկին ղեկավարը։ Հիշեցնենք, որ համայնքի նախկին ղեկավարին հոկտեմբերի 29-ին մեղադրանք էր առաջադրվել պաշտոնյական դիրքի չարաշահման և փողերի լվացման համար։ Պետական եկամուտների կոմիտեն ընդլայնում է էլեկտրոնային հարթակում մատուցվող մաքսային ծառայությունները։ Մաքսային վճարումներն ավելի արագ եւ դյուրին իրականացնելու համար ներդրվել է նոր էլեկտրոնային հարթակ։ Մանրամասները տեսանյութում։ Պետական եկամուտների կոմիտեն ընդլայնում է էլեկտրոնային հարթակում մատուցվող մաքսային ծառայությունները։ Հաշված ռոպեների ընթացքում տնտեսվարողները կարող են կատարել իրենց մաքսային պարտավորությունները բանկային քարտով վճարման միջոցով։ Ուլիսի 1-ից ներդրվել է վճարումների էլեկտրոնային համակարգը, ինչը թույլ է տալիս տնտեսվարողներին առանց մաքսային մարմինների հետ շփման, առանց մաքսատուն և բանկեր այցելելու կատարել ցանկացած մաքսային պարտավորություն իրենց իսկ գրասենյակներից։ Մաքսային և այլ վճարներն էլեկտրոնային եղանակով իրականացնելու համար տնտեսվարողները ազգային մեկ պատուհան համակարգի միջոցով մուտք են գործում վճարումների կենտրոնացված հաշվառում համակարգ։ Այստեղ տնտեսվարողները կտեսնեն իրենց պարտավորությունները, մուտք գործելով տվյալ բաժին տեսնեք վճարել արցան համակարգը, որտեղ կերևա ձեր պարտավորության գումարի չափը և ձեր գումարը, որքան որ պետք է ձեր բանկային հաշվից վճարվի։ Այնուհետև գալիս եք պետական վճարումների էլեկտրոնային e-payments համակարգ, այստեղ մուտքագրում եք քարտի տվյալները, քարտապանի անունը և քարտի մյուս տվյալները, ստեսնում եք վճարել կոչակը։ Այս գործողությունը մաքսային մարմինների կողմից ներմուծվող կամ արտահանվող ապրանքների բացթող նման հիմք է հանդիսանում։ Գործընթացի կարևոր մասը այն է, որ բանկ չես այցելում, կրկին անգամ կարիք չկա այցելելու առաջան մաքսատուն կամ բանկի որոյցը մասնաճյուղ։ Անում ես ինքդ քո ծրագրով քո աշխատավայրից։ Խնայում ես ժամանակ, նյարդեր, բացի դա միջնորդավճարը անհամեմատ է քան բոլոր բանկի մասնաճյուղերը։ Էլեկտրոնային նոր հարթակի գործարկումը հատկապես կարևոր է համավարակով պայմանավորված նոր իրողությունների փուլում։ Այն թեթևացնում է մաքսային մարմինների ծանրաբեռնվածությունը։ Համակարգը նաև նպաստում է հսկողական աշխատանքների արդյունավետության բարձրացմանը։ Մեկ հարթակում հսկվում է վճարումների ամբողջ շարժը, նվազեցնելով ռիսկերը։ Երեք Հայաստանում կատարվել է 12835 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1071 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների շուրջ 8.3%։ Ունենք 1641 առողջացած, գրանցվել է 51 վարակագրի մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 30978 մարդ։ Այսօրվանից սկսած դիմակ կրելը պարտադիր կլինի նաև հանրային բաց տարածքներում, այդ մասին հայտնել է առողջապահության նախարարությունը, սրանով հանդերձ կան որոշ բացառություններ։
Բնակության վայրի բնակելի տարածքից դուրս գտնվելիս հանրային բաց տարածքներում դիմակ չկրելու պայմաններն են։ Տարիքը 0-ից 5 տարեկանը ներառյալ Հայաստանի Հանրապետության նախագահի Ամենայն Հայոց Կաթողիկոսի վարչապետի ազգային ժողովի նախագահի Սահմանադրական դատարանի նախագահի Բարձրագույն դատական խորհրդի նախագահի գլխավորությամբ անցկացվող հարարողակարգային միջոցառումների ժամանակ ելույթ եւ ուղերձ ունեցողներ եւ միջոցառման անմիջական մասնակիցներ, բացառությամբ լրագրողների եւ սպասարկող անձնակազմի, քրոնիկ շնչառական հիվանդությունների առկայություն, ասթմա, թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդություն, էմֆիզեմա կամ բրոնխիտ, ծանր շնչառական անբավարարություն, երրորդ, չորրորդ ֆունկցիոնալ դասի քրոնիկ սրտային անբավարարությունը պայմանով, որ նշված անձին իրենց մոտ ունենան համապատասխան հիվանդության փաստը հաստատող բժշկական փաստաթուղթ, ֆիզիկական վարժություններ կամ հեծանվավարություն իրականացնելը, բացօթյա հանգստի նպատակով հատուկ առանձնացված վայրերում, հանգստյան գոտիներում եւ լողափներում, սարերում, անտառներում եւ նմանատիպ բացօթյա տարածքներում, սակայն ոչ զբոսայգիներում, քաղաքային պուրակներում, բուսաբանական եւ կենդանաբանական այգիներում, պատմամշակութային վայրեր այցելությունների ուխտագնացության, որպես տնտեսական գործունեություն կազմակերպված անհատական եւ խմբային արշավների, էքսկուրսիաների, քայլարշավների, ուղևորությունների եւ նման բնույթի այլ միջոցառումներին մասնակցությունը։ Հեռուստահաղորդավարների, հեռուստահաղորդումների եւ հեռուստացրագրերի հեռարձակման ժամանակ հեռուստատեսային տաղավարում միայնակ գտնվելը, հեռուստահաղորդումների հեռարձակման ժամանակ սուրդո թարգմանություն իրականացնելը, խուլ համրությունը խլությամբ տարապող անձին, որոնք շրթունքների շարժումներին հետևելով են ընկալում խոսքը, հոգեկան խանգարումները եւ վարքի խանգարումները, կոգնիտիվ խանգարումները, դեմքի վնասվածքը կամ բերանի շրջանում դիմացնոտային միջամտությունը, ծխելը, խմելը եւ սնվելը։ Ազգային ժողովի պատգամավոր Արսեն Թորոսյանը Facebook-ում գրառում է արել, որով հայտնում է, որ Միացյալ Նահանգների հիվանդությունների վերահսկման կենտրոնը հրապարակել է կորոնավիրուսի դեմ պատվաստված քաղաքացիների հիվանդացության և մահացության տվյալները տարբեր տարիքային խմբերի համար։ Ըստ այդ տվյալների ամբողջությամբ պատվաստված քաղաքացիները ի տարբերություն չպատվաստվածների 6.1 անգամ ավելի քիչ են վարակվում, 11.3 անգամ ավելի քիչ մահանում։ Ի դեպ այսօր հեռանկարի հյուրը Արսեն Թորոսյանն է, ում հետ նաև կզրուցեմ այս թեմայի շուրջ։ Ռուսաստանում կորոնավիրուսի հետ կապված իրավիճակը շարունակում է լարված մնալ, այնտեղ արդեն 3 օր է կորոնավիրուսի օրական 40-ից 1000-ի ավելի դեպք է հաստատվում, վերջին 24 ժամվա ընթացքում հիվանդությունը նաև 1155 մարդու կյանք է խլել։ Իրավիճակը ծանր է նաև Մոսկվայում, ըստ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինի, վերջին 1 շաբաթում ծանր վիճակում հոսպիտալացվել է շուրջ 10000 կովիդով հիվանդ։ Հիշեցնենք, վիրուսի տարածումը զսպելու համար Ռուսաստանում հոկտեմբերի 28-ից մինչև նոյեմբերի 7-ը ոչ աշխատանքային օրեր են հայտարարվել, որոնք Մոսկվայում եւ մի շարք շրջաներում ուղեկցվում են խիստ սահմանափակումներով եւ լոկդաունով։ Մոլդովայի նախագահ Մայա Սանդուն հայտարարել է, որ երկիրը գոհ է Գազպրոմի հետ կնքված գազի մատակարարման գործարքից։ Սանդուն նշել է, որ գազի սակագների բարձրացում նախատեսվում է, սակայն ավելի քիչ, քան կարող էր լինել գազը շուկայական գնով ձեռք բերելու դեպքում։ Նոյեմբերի 1-ից Մոլդովայի և Գազպրոմի պայմանագիրը երկարաձգվում է 5 տարով, երկիրը Գազպրոմին պարտք է $709 միլիոն։ Սեպտեմբերի վերջին ընկերության հետ կնքված պայմանագրի ժամկետի ավարտի պատճառով Մոլդովայում ձեռնարկությունների մեծ մասն անցել էր մազութի օգտագործման, երկրում արտակարգ դրության ռեժիմ էր հայտարարվել։ Միևնույն ժամանակ Եվրոպայում գազի գինը բարձրացել է 11%-ով, դա պայմանավորված է Յամալ Եվրոպա գազատարով դեպի Գերմանիա գազի ուղիղ մղման դադարեցմամբ։ Այժմ այսքանն էր, մեր հաջորդ թողարկումը ժամը 18-ին է առայժմ։
Շանտ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։